պայքարել են անօրինական նախագահին։ Արաչիատյանի դատարանը 2014 թվականին շահել են։ Մի օգուտն է։ Արդարադատությունը, բանը, արդարադատությունը, վերաքնիչը, որտես իրանց առած գործը սա անօրինական է համարվում։ Մենք ընտրել ենք վերջերս նոր բանը, մեր խուլերի 400-300 հոգու կազմակերպ նոր նախագահ ենք ընտրել։ Որտեղ նախագահ, իրանց անվատակ փոխել են։ Նորից համբերից, թարգմանից, նորից վերականգնել են իրանց գործը։ Մեր այս ամբողջ գործը ուտարել ներկայացնել պետ ռեժիսոր, որ պեչատը հաստատել։ Հաստատել են, շնորհավորել են, եկել ենք հետ, հետել ենք հետ, որ մենք որտեղ նախագահ ընթացքի տա։ 10 օրից հետո այս հին նախագահ, որ ազատվել է, նորից վերականգնել է, ինքնել է տանը պետ ռեգիստր, իրանել են հաստատում։ Ասում են, ես ինչ է կանում, այս պատի հասարակական կազմակերպության, ով իշխանություն է կհաստատում։ Միակ կազմակերպությունը երկու նախագահ չի լինում։ Մենք ապացույցներ ունեն, դոկումենտներ ունեն, միջոցառում արել են, մենք դատված հաստատաբաներով, ամեն ինչով։ Հիմա այսօր առավոտը ժամը 4-ին իրանք մի համախումբ ժողովուրդով, մի 20 հոգի են, ժամը 4-ին ներխուժել են մշակույթի պալատը, դուռը կոտրել են, պահակին բռնել են, կամպյուտերա, վիդեո կամերայա եւ այլն թալանը տարել են։ Հիմա մեր պահակը ոստիկանությունում է կատարում, ցույցում կատարի։ Հիմա մենք եկել ենք, ում հարցնում են, ում դիմում են, ասում են դուք հասարակական կազմակերպություն, ո՞նց ուզում եք կարել, անտեսված են, կորած են, հիմա ինչ անում ենք։ Պետությունը մեր մեջ չի կարող, մենք հիմա եկել ենք դեր, արդեն հոգնել են, 3 տարի պայքարում են, 2014 թվականի օրինական ձևով Արաչիատյանի դատարանը անօրինական անվավերա ճանաչել, երկու փաստաբան ունեն նրանք, ասում են Արաչիատյանի դատարանը ֆալշ է, արդարադատությունը ֆալշ է, վերաքննիչը ֆալշ է, պետ ռեգիստրն էլ ֆալշ, այդտեղ բանը ասում են, բայց մինչև հիմա իրանք այդ գործում են, ու ոչ մի ընթաց չի տրվում, ոչ մի ընթաց։ Հիմա ում դիմեն, ում խնդրեն, մենք ոչ էլ փոքրամասնություն ում դիմեն, ստիպված եկել ենք այդ կառավարությունը, մենք մինչև վերջ ենք պայքարում։